Դուք ասացիք, որ ձեզ մոտ վիրուս չի հայտնաբերվել Փարքաստով, բայց 7 հոգու, նաև մի քայլ 8 արդեն խմբակցությունում վիրուս հաստատվել է։ Նայեք, դուք այստեղ խորհրդարանում օրենք եք ընդունել, որ եթե մարդը անգամ հաստատվում է, անգամ կոնտակտավոր է, պետք է 14 օրով առնվազն պետք է ինքնամեկուսանա, քանի որ դա վտանգավոր է շրջապատի համար։ Հիմա խմբակցությունը ամբողջությամբ գալիս է նիստի, արդյոք այստեղ իրավական խնդիր չկա։ Դրա զուգահեռ առողջապահության նախարար, վարչապետը անընդհատ անգամ գիտակցված լոկդաունի մասին կոչեր են անում։ Սա ինչ հանրային այսպես ուղերձ է տալիս մարդկանց, երբ կան արդեն վիրուսակներ, բայց մենք չենք տեսնում, որ կոնտակտավորներ, որտեղ մարդիկ նստում են իրար կող պատգամավորները և պոտենցիալ կոնտակտավորներ են, այստեղ դուք խնդիր չեք տեսնում։ Եթե անկեղծ լինեմ, իհարկե խնդիր տեսնում եմ, ցանկալի կներ, որ ոչ մեկ չհիվանդանա, ցանկալի կներ, որ իրար մոտ չնստեին, ցանկալի կներ, որ դալիճը ավելի մեծ լիներ, իհարկե խնդիր տեսնում եմ, բայց երբ որ հասկանում ես, որ երկրի պետության կառավարման հետ կապված խնդիրներ կան և այդ խնդիրների մեջ դու որպես պատգամավոր դերակատարում ունես, դու այդ կամովին ես ստանձնել ես պաշտոնը և պարտավոր ես այդ գազ նիստի և քո պարտքը պետությանը ժողովրդին կատարես։ Եթե չլներ այդ պարտքը, բնական ավելի հաճելի էր գնալ տունը նստել կամ գնալ մի այլ վայրում գտնվել, որտեղ վարակվելու հնարավորությունը շատ ավելի քիչ էր։ Բայց ստիպված պարտքը չեն ենթարկվում, այլ նրանք, որոնք վարակված լինելով անդերձ եկել են նստել։ Եթե հաստատվի, որ պատասխանատու նման խնդիր կա, որ ինքը գիտակցել է, որ վարակված և եկել է, իհարկե պետք է քրեական ուժգիտով պատասխանության ենթարկվեմ, բայց ինչքան որ հասկացա մեր գործընկերոջ Ենգի Բարյանի հայտարարությունից, որ տվյալ դեպքում ցանկվածային լրատվական միջոցն է սուր տեղեկատվություն տարածել։ Օրինակ ո՞ր է։ Քրիստինա Պողոսյանը նստում է Սիփան Փաշինյանի կողքին, Սիփան Փաշինյանը շարունակում է գալ։ Ես ընդունում եմ, որ կարող են թեստ հանձնակ լինել, թեստը բացասական պատասխան տված լինի, բայց ծառայության 14 օր ժամանակը չի անցել և երկրորդ թեստը կարող է օրինակ դրական պատասխան տալ։ Իհարկե, մարդիկ իրենց ճիշտ եք ասում, այն քայլը դաշինքի տարբերություն մնացած պատգամավորների իրենց առողջության, իրենց կյանքի հաշվին փորձում են գալ աշխատանքի և փորձում են կատարել քայլեր, որպեսզի ապահովեն պետության բնականոն գործընթացը։ Դուք ճիշտ եք նկատում, որ ի տարբերություն ուրիշների մարդիկ գիտակցում են, բարձր գիտակցում են։ Պատասխանատվությունը այլոց առողջության նկատմամբ նաև ամեն օր վարչապետը խոսում է քաղաքացիների, նաև վարկի վերաբերյալ նշում է, որ կանոնների ինչ հետևելու արդյունք է։ Այսօր չգայք իմ ձեզ մոտիկ այսպես կայնած լինեք և հարցազրույց վերցնեիք ինձ, այսինքն թե պատասխանության զգացումը առաջինը ձեզանից պետք է սկսի, չէ՞։ Կոնտակտավոր կորոնավիրուսով անձի շատ մոտ չեմ ուստել։ Չեք կարա ասեք, հիմա եթե վաղը պարզվեց ձեզ կոնտակտ, ես հիվանդ եմ եղել, ինչ եք անել, թե պետք մենք շաբաթը մի քանի անգամ։ Դե հիմա կարող ենք ասել, հստակ է։ Դե հստակ ասում եմ, մարդիկ ի տարբերություն այլ պատգամավորների եկել են աշխատանքի և կատարում են իրենց պարտականությունները։ Իհարկե վտանգ է, դարձում եք, կա վտանգ, իհարկե այսօր էլ կա վտանգ, ցանկացած անձը, որը գտնվում է 1 մետր հեռավորությունից ավելի քիչ, վտանգ կա, ու ցանկալի կներ դալիճը մեծ լիներ, ցանկալի կներ խնդիրներ չներ, ցանկալի կներ հիվանդություն չներ, բայց եթե մենք չգանք աշխատանքի և չկատարենք մեր պարտականությունը, մենք գիտակցում ենք, սա պետականության խնդիր է, սա ժողովրդի խնդիրն է, սա մեկ օր առաջ պետք է այդ օրենքը ընդունվի։ Օրինակ համար ասեմ, ես էլ օրենք ունեմ նախագիծ, որը ներկայացրեմ և խնդրում եմ, որ ընդունեն նախագիծը, բայց չգիտեմ, ես այդ օրը ի վիճակի կլնեմ գալ, թե չէ, եթե մի շաբաթ, երկու շաբաթ արտահերտ նիստ նշնակվի։ Բայց իր հետ կոնտակտավոր անձիք են լինում, որոնք շարունակում են մարտական մտահոգությունը, ասելով, որ իրենք կարևոր գործ են անում, հայրենիքն են պաշտպանում և չեն կարող։ Ինչ անենք, սաղին ասենք թողեք զինվապար։ Եթե կոնտակտավոր անձ են և 14 օրյա ժամկետ է տրված, դրա համար խորհրդարանն օրենք է ընդունել, նույնիսկ որ եթե ինքնամեկուսացման կանոնները խախտվում են, ես որտեղ դեցում, դուք օրենք ինչ եք շրջում, դրիվ այլ օրենք եք ասում, օրենքը ինչ էր գրված, երբ որ այդ մարդուն ինքնապարտադիր ինքնամեկուսացնում են, այդ դեպքում կանոնը խախտում են, նոր պատասխանություն առաջանում։ Հիմա դուք ասում եք մի բան, որը գոյություն չունի։ Եթե ինքը իմացել է, որ ինքը հիվանդ է, նոր ձեր գործընկերը հարցը տվեց, պատասխանեցին։ Եթե ինքը իմացել է, որ ինքը հիվանդ է, և այդ իմանալով հանդերձ եկել աշխատանքի, դեռ պատասխանություն առաջանում, բայց մամուլում հնչեցրած այդ փաստերը պատգամավորները հերքեցին, ասին, որ մամուլում կերտ տեղեկատվություն է տրամադրել։ Հիմի եթե կան կոնկրետ փաստեր, որ տվյալ անձը ավելի շուտ է իմացել և
որ ինքը եկել աշխատանքի, դուք այդ փաստերը կարող ներկայացնեք իրավապահ մարմինների, թե քրեորեն բաժնի արարք է ստացվում։ Ինչո՞ւ են հրապարակում այդ եզրակացությունները, ԲՀԿ-ականները ամեն մեկը գնում է տեստի արդյունքները, եթե մի քանի օր է շրջանառվում է։ Ո՞վ չի հրապարակում։ Իշխան հրապարակել, որ օրը տեստենք։ Ինչո՞ւ են հրապարակել։ Եթե ձեզ տեստի արդյունքներն են տվել, Երևանը հրապարակել է, բայց տվել անձը ես հիվանդ եմ, ինչի՞ հրապարակի։ Չէ, օրվա խնդիրն է հարցը, 22-ի նիստին գալու մասին է։ Դա իրանց պետք է հարցնեք, ես չգիտեմ ինչի՞ չեն հրապարակում, բայց ես օրինակ եթե հիվանդանամ, կարիքը չեմ ունենա, եթե պետք է թեստը հանձնեցի, պարզվեց որ հիվանդ եմ, անմիջապես կմեկուսանամ եւ այդ թեստերի հրապարակելու իմաստը չկա։